Լավ ես։ Խոսքս ցանկանում եմ սկսել հետևյալ դողերով։ Ես ոչ անդունեմ, ոչ էլ դարակիր, ունեմ հանքրվան, ունեմ օթևան։ Աշոտ Գրաշիից։ Երգիր հայրենի, արդյոք թու հանքրվան ես ու գանչող փարոս։ Հայկական վերածնուն շարժման Փարիզի մասնաճյուղի պատասխանատու հիմնադիր խորհրդարանի անդամ Շանթ Ոսկերիչյանը, այսինքն ես, Սույն թվականի մայիսի 21-ին Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության կողմից ամբողջ գիշեր բահվել է Զվարթնոց օդանավակայանում, արգելվել է նրա մուտքը Հայաստանի Հանրապետության տարածք։ Մինչ այդ արդեն բազմակի անգամ Հայաստանի Հանրապետություն ժամանած ֆրանսահայ մտավորականին հայտարարել են անցանգալի անձ (persona non grata) և հերթական անգամ հայրենիք ժամանելուց 12 ժամ հետո իր գամքին հագարակ ետ ուղարկել Փարիզ։ Հայկական վերածնունդ շարժումը խստիվ դատապարտում է քաղաքական Երևանի կողմից կատարած պետական վրեժխնդրությունը։ Անպասիր գենսակրությամբ քործչի բարեկամ ֆրանսիայի քաղաքացու և հայ ժողովրդի նվիրյալ զավակի հանդեպ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության այդպիսի վերաբերմունքը որակում ենք որպես Հայաստանի Հանրապետության իշխանությունների կողմից քիդակցապար իրականացրած քաղաքական և փարոյական երկագի զանցանք, որը դատապարտելի է ինչպես Հայաստան-Ֆրանսիա երկկողմանի հարաբերությունների վատտարացման, այնպես էլ հայրենիք սպյուրք հարաբերություններում չափազանց վտանգավոր անչրբետ ստեղծելու առումով։ Արդյոք Շանթ Ոսկերիչյանն է վտանգում Հայաստանի Հանրապետության անվտանգությունը, թե օրեցօր իրենց համապետական և համասկային չափերի հանցանքներով հայրենի բնակչությանը գեղեկող ու արդակախտի մղող իշխանությունները։ Հայկական վերածնունդը հայտնում է, որ Հայաստանի Հանրապետության ռեժիմին երբեք թույլ չի տա հայկական սպյուրքին ծրագրված բաժանելու երկու հատվածների՝ մի կողմում մեդալագիր և խոնար սպյուրքահայեր, մյուս կողմում հայրենիքին խորտ ու անպաղծելի զավակներ։ Շանթ Ոսկերիչյան նվիրյալները վաղուց են ապացուցել իրենց հավատարմությունը հայրենիքին և սպյուրքյան իրենց ճակատագիրը գիսող ազգագիցներին, որը հստակորեն նշանակում է, որ այսօր Հայաստանի Հանրապետության պետականաշինությունը զարգացումն ու անվտանգության ապահովումը առանց սպյուրքի այդ անցնուրած հատվածի անմիջական մասնակցության ուղղակի անհնարին է ու գտանի Հանրապետության սրընթաց ինքնագործանման։ Մենք գիտակցում ենք, որ Սույն թվականի մայիսի 21-ին Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության մերկացրած դամոկլյան սուրը ներկայումս սպառնում է արդրեգրում բնակվող յուրաքանչյուր ազնիվ և ընտիմախոս հայի և որ բացառապես ոչ ոք դրանից ապահովված չէ։ Ուստի թիմում ենք սպյուրքի մեր հայրենակիցներին մեզ հետ միասնապար պահանջել ռեժիմից զերծ մնալ սպյուրքի ընտիմախոսների հանդեպ սկսված հալածանքներից և գարջել Ոսկերիչյանի մուտքը հայրենի երգիր փակելու որոշումը։ Մի արգելեք նվիրյալ հայորդիները մուտքը հայրենիք, դա ազգային և պետական թավաճանություն է։ Այս հայտարարությունը ստորագրված է հայկական վերածնունդ շարժման Լոս Անջելեսի, Բելգիայի, Գերմանիայի, Իսպանիայի, Իտալիայի, Լիբանանի, Կանադայի, Շվեդիայի, Չեխիայի, Ռուսաստանի և Ֆրանսիայի մասնաճյուղերի կողմից։ Շնորհակալություն։